ընկերներ, այսօր նրանք ապանիման վիսրայի դերն են, ահարուն ամբեկյանը, սոցիոլոգ, սոցիոմետրական սոցիոլոգիա հանգերմանի տնօրեն և իր Պողոսյան փիլիսոփայական գիտությունների դոկտոր։ Պարոն Հադիբեկյան, փորձենք ներկայացնել քաղաքական քանի տարիների ընթացքում ինչպիսին եղել Հայաստանի դիվանագիտությունը, ինչպիսի ձեռքբերումներ կան, ինչպիսի ձախողումներ, խոսենք այսօրվա ներկայիս դիվանագիտության մասին, արդյոք Հայաստանը կարող է դիմակայել արտաքին մարտահրավերների և հաղթել դիվանագիտական ճակատներում, դիվանագիտական հեռանկարներ ինչպիսին է և Հայաստանի միջազգային վարկումը ձեր իրավունքը։ Մեր դարաշրջանի հյուրահատուկ է, որ բախումները կարում են հիբրիդային քաշասերված, այսինքն բացի ռազմական գործողություններից կամ նրանից առնչվող ժամանցով պայքարը տեղափոխումը դեպի ուրիշ ոլորտները, հիմնական դասավորման ոլորտը, հյուրահատական ոլորտը, տնտեսական ոլորտը, որ պատարմիջոցներ են ձեռնարկում կանքում են առևտրային գործընթացները, տեխնոլոգիաների վաճառքը, զենքի վաճառքը և այլն, և որոշ դեպքերում մշակության գիտական հարաբերությունները սարեսվում են։ Հիմա բոլորն են գիտեն, որ պարտադիր չի ապրումային զենք ունեցող երկրները պայքարել պատերազմի դաշտում ողջական մարդության ողջացումը, պայքարը տեղափոխումը հիբրիդային ուրիշ ոլորտներ։ Հիմա որ նայենք ռուս-ամերիկյան, ռուս-եվրոպական բախման ամբողջ այդ երանգավորումը, հիմնականում տնտեսական ոլորտն է, արևտրային ոլորտն է, մշակութային, ունի սպորտը դարձավ հիբրիդային պատերազմի նիմաց, երբ որ Ռուսաստանի օլիմպիադաները փորձեցին ստորել օլիմպիադան տարել, բայց վերջապես խելամտությունը գոնե կարողանում հարկարել։ Հիմա մեր հարաբերություններում Ադրբեջանի տնտեսականը միանշանը բացակայում է, մշակութային գիտակալը միանշանը բացակայում է, մեր հիբրիդային պատերազմ հիմնական երեք ոլորտներում ընտեր ունենում, դա պատերազմի դաշտն է, հիմնական սահմանային բախումները, որտեղ թվաց է Ղարաբաղի մնացումից մասնակցել Հայաստանի զինյալուժերը, երկրորդը դա ազգնամադը ոլորտն է, երկրորդը դիվանագիտությունն է։ Կա մի հատ էլ ոլորտ, դա միջազգային գիտա պատմական հանդիպումներն են, ես լավ հիշում եմ Վենայում մարդու իրավունքների պաշտպանող ՀԿ-ների մի հատ մեծ կոնֆերանս էր, ելույթ ունեցա մի հատ ադրբեջանցի, որը սկսեց խոսել հայերի բարձրագույն լինելու մասին և այլն և այլն։ Ազգանում նայեցի, կանչեցի մոտս, ասեցի դու թալի շեշ չէ, ասեց հա, ով ես Ալիևի օգնական մերը, դրա մի հատ ցուցակ եմ տվել, ինչքան գիտաժողով կա պատմա իրավական դուղալը, ինքը ամեն տեղ պետք է գնա ու զեկույց կարդա, թե հայերը ինչ հատ մարդիկ են։ Ուրեմն այդ ոլորտն էլ ա դառնում պայքարի ոլորտ։ Հիմա ԶՆՄ-ների մասին դու լավ գիտեք, պայքարը շատ ուժեր գնում է, և մենք կարողանում ենք որոշ հաղթանակներն են, օրինակ Խոջալուի մասին Ադրբեջանը արդեն դրում է, որտեղ մեր հետազոտողները կարողացան ապացել, որ դա լավի կեղսիքա, ԶՆՄ-ները կարողացան դա տարածել աշխարհում մեկ և այլ տարբեր լեզուներով, երկրորդը արդեն հայացածությունը դարձել նրանց քաղաքականությունը, դրա վերաբերյալ հետազոտություն կա և մենագրություններ կան ռուսերենի և անգլերեն, որը տարածվում են աշխարհում մեկ, ԶՆՄ-ները գիտեք բավականին ազատ են այդ առումով, հետամուտ են լինում Ադրբեջանում տեղում գործընթացներին, լուսաբանում, բայց մի քիչ ավելի աղոտ։ Մենք ոնց որտեղ սևեռված ենք մեր ներքին գործերի համար, Ադրբեջանը չէ։ Իմ բոլոր ելույթները, իմ բոլոր թվերը ադրբեջանական թուրքական սաճերը մեծ հաճույքով վերատպագրում են, եթե նրանք ունեն գոնե մի քիչ հնադատական երանգի ու այլն։ Ու մնում է դիվանագիտությունը, որի մասին պարոն
Վիլ Պողոսյանը մանրամասն խոսի եւ առաջեր ներկանի, մենք զիջում ենք դիվանագիտական ասպարես չեմ ուզում ասեմ, մարտադաշտում, դրանով, որ մենք երկրորդ դերում ենք հանդես գալու, դրանք հանդես են գալիս որպես ինչ-որ մի բան առաջարկող, երիտասարդ բանալով, մենք միայն արձագանքում ենք այդ երիտասարդների բաների վրա. Հակառակ եթե դա շատ օգնի, այսինքն մենք ինչ-որ մի բան ասենք, մենք ինչ-որ բան հանդես գանք, որ իրանք փորձեն բանալ, ասում են, որ մենք միշտ արդարանում ենք, նա միշտ մեղադրում են, թեպետ պետք է լինի հակառակը, մենք կարողանանք մեղադրենք, մենք կարողանանք ուրեմն դառնալ որպես թելադրող, որպես տանող կողմ, եւ թելադրենք այն թեմաները, այն հանգույցները, այն կողմերը, այն պրոբլեմները, որը մեզ ավելի ծրնատույա, որ մենք ներկանանք դիվանագիտական ուրեմն ասպարեզներում։ Ու բացի դրանից հնարավորիշտ է, որ մեր դիվանագիտության, դիվանագետների մեջ բանակցային կարողությունների աճտեր ունենա, որ դրանք կարողանան լիարժեք ներկայացնել, կարողանան պաստառներ բերել, կարողանան դիմացի հակատիր գործոններ գտնել, որ կարողանա ցույցալ, որ ճիշտը մենք ենք, արդարը մենք ենք, ազնիվը մենք ենք, եւ ընդհանրապես հարկանակը մեր կողմն է։ Ինչպես է գնահատում այս 25 տարիների մեր դիվանագիտությունը, կարող ասեմ, որ Հայաստան Հանրապետությունը ունի լուրջ արտաքին քաղաքականություն։ Ուրեմն Հայաստանը երբեք չի կարողանա լուրջ արտաքին քաղաքականություն, քանի որ նա չունի այն կարողությունները, որ նա ռազմավարական նպատակ, ստրատեգիական նպատակ։ Դա ես բազմից ասել եմ, ստրատեգն այն է, որը երկրի բոլոր ռեսուրսները մի ձեռքում է պահում ու կարողանում է երկիրը տանել դեպի առաջ, բայց մենք կախյալ ենք բավականին մեծ Ռուսաստանից, մենք կախյալ ենք բավականին մեծ Պարսկաստանից, Եվրոպայից, այսինքն եթե մենք փորձենք ինքնուրույն ինչ-որ մի բան անել, այդ մրցակները չեն աշխատի կամ կարող են խախտել։ Մեր խնդիրը ունենալ ճկուն մարտավարություն, մենք կարողանանք հարմարվել իրավիճակների փոփոխությանը, ժամանակի մարտահրավերների փոփոխությանը, եւ այնպես ստանենք մեր հարաբերությունների զարգացումը, որ մենք լինենք ոչ թե զիջող, նեղված, զոհաբերող կողմ, այլ մի կողմ, որը կարողանում է այդ իրավիճակներում առանձնապես արդյունքի հասնել։ Այն այս խնդիրը, եթե դու Գազպրոմին տալիս ես քո գազային, գազամատակարարման համակարգը, Ռուսաստանին տալիս ես էներգետիկայի համակարգը, պետք է դառնես այնպես, որ ապագայում դա քեզ օգուտ բերի, այլ ոչ թե ուզի դառնա ավելորդ պես, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Նախ ասենք, ինչ է դիպլոմատիա։ Ազգերի միջև բանակցություններ անցկացնելու այլևս գիտություն փորձ։ Հիմա այս բառը մենք ասենք այդ բանակցությունների ասպարեզում մենք շատ թույլ ենք, սարսափելի թույլ ենք։ Եվ մեր դիպլոմատիան նշանակում է նույն վիճակը, թույլ վիճակում ենք գտնվում։ Մի օրինակ բերեմ, որ ամեն ինչ պարզաբանում է։ Վերջերս մեծ պիրիտունները մեզ առաջարկել են այսպիսի բան, թե ազատ եք այդ գրաված օկուպացված տերիտորիաները, դոդոս այլոտանացները, մենք մեր կողմից կապավորվում ենք ձեզ անվտանգություն։ Հիմա մենք միանգամից ասենք ոչ, ինչ համար ոչ, պարզեն համար, որտեղ ուժեր բանակում են, կայացած իրող, որ կարող են կրվել լավ կենավի, և ուզում ենք պահպանել ստատուս կվո։ Մեզ այսպես մեզ ձերատանիս, բայց մեզ մի գուցե ավելի մենք կունեն այն կարավելությունը, եթե ասենք այո, տալիս ենք ձեզ, այսինքն վերադարձում ենք Ադրբեջան այդ տարածքները, սակայն մենք փոքրիկ ինչ-որ բան, որի մասին բավոս խոսել ենք, բայց մինչև ոչ մի արդյունքի չենք ասել։ Ամերիկան, միացյալ նահանգները, Թուրքիան, Ադրբեջանը և Իսրայելը պետք է
պետք է պարտադիր զրկում, պետք է ճանաչեն գենոցիդը, մեր գենոցիդը, հայոց ցեղասպանությունը և կարելի ասել հայոց հոլոկոստը, այն, հիմա կարելի է հաստալ, պես տենդենց կա, թե ինչ խապոնի այստեղ ցեղասպանությունը, այո, Ղարաբաղի հետ ընդհանրին ինչ խապոնի, ամենը ուժը ներքին կապը ունի, մի ուզում եք այդպես չեն նկատում աչքերով, բայստե կապը կան և դա չի կալի ինչ որ նոր այդպես ասեն, ամդես է։ Հիմա պատկերասեք, եթե ինչ կլինի, եթե նրանք ասեն, ես անգամ նրանք ասեն ոչ, դրդան նշանակում, որ մեր ոչ ասելը, մեկը չենք ազատում է հիրիպնը, արդեն կլնի հիմնավորված, հիմա դուք չեք ուզում, ուչտե մենք, դուք խոսում ենք անվտանգության մասին, իսկական անվտանգությունը Հայաստանի համար, այն ժամանակին երբ որ ընդունեք, ինչպես գերմանիաներից այդ ընթացքը պետք է զարգացնել գերմանիան Թուրքիայի դաշնակիցնա, դուք չպետք է վախենակ այդ ընդրասկից, ինչ կա, գերմանիան ընդունել, իրան շատ դժվար ընդունել, այդ բայց ընդունել, այդ նոր կլինի իսկական անվտանգություն հայերի համար, որեմ ընդրա մասին պետք է լուս մտացել, և մեր դիվանը, դիվանագետները պետք է հենց այդ օգտագործեն, այդ առաջարկությունը, որը մենք հիմա եստեղ Հարոն Աջիբեկյանի հետ մենք ներկայացնում ենք այդ առաջարկությունը, պետք է դրանոց ման լել հենց անմիջական ուրեն։ Նու ընդհանրապես մենք թույլ ենք այդ կողմից բանացությունների կողմից մենք թույլ ենք, ինչպես էր հանցկացում ընդհանրապես բանացությունները, այս մոդելը մենք պետք է իմանանք, հենց այդ մոդելը ծույց ընդվեր ամերիկյան founding fathers, այդ այդ հայրերը, եմ ասանկել ուղտար այհիմա այո անում և մեր նկատպան։ Ու հիմա պետք է նախասել, որ այդ մենքը պետք է բիհարկե ասել, թե դեշ նոց դարնում պետք հանցին։ Մեր ծերասպանությունը անվանում են զանգվացային սպանությունը, զանգվացային սպանությունը, մասը ուբիստ և միկությում ենք չենք նկատում, հայերս են չենք նկատում, մեր մարդիկ ենք, եթե դուք այդ անունը չենք տալի սերասպանդում, ուրեմն նշանում, դուք զրպարտում եք այս ժողորդում, զրպարտում եք, այդը բանան, կլիվիտան, Նու ենք ընդրենք հիմա այդ պարոն Աջիբեկյանը շատ խոշոր մասնակից է, արդա ոսկի, արդա գաղթի, բայց մի բանել է ստեղ կա, որ ոչ մեն տնտեսական ուժը բանել ստիկում մարդիկ թողեն գնամ, ոչ, այստեղ կա հոգեբանական կողմ, որ այդ ժողովորդը հետա պանդած ժողովորդը և սկում է այդպան, որ ինչ-որ պախնում պանգ այդպես, անդար պետք է ինչ-որ պախնի, դրանք որ բնում այդ ամերիկա կամ շատ Հոսաստան ու դեղ Հոսաստանը ընդունել է գենոցիդը հնուս գալիս է, բնման մի բար ասեմ անգերի են կներեքինց, deliberations, եվ դա հենց
ինչ որ հարցի խորը վերլուսյուն ուրեմն եւ մի բառով ասենք deliberations of statesmen ամենտեղյան բանասը ուրեմն պետական գործիչների այդ բանակցություններ կարելի է դիսկուսիա են ասկացնում, հետո նոր ընդունում են ինչ-որ մի որոշում։ Եվ ինչ հարցեր են նախ մեկնաբանում, ուրեմն երկու բան են վերցնում, երկու հնարավորություն են իրար հակադիր, հակադիր, այսպես ասենք, two alternatives, երկու այլ ընդրանքներ, կամ alternative, եւ միայն դրանց հետո, հետո այդ բառը deliberation, մենք նշանակում ենք դանդա ուրեն, որքե չի կարելի բան, ինչ-որ առակ, այո, որդև շատ բան չեն հասկանա, դարմա հանգիս պետք է այդպես ну ай банасюре ансказне ну инче ай синке дианс банавиш пекен ни банен е мо мес мо рибет банабасе ка ме димана гиту на вишо бен пак димана гиту мал чинди ва диплома ресурсам ну вошли паче ну инис президент димагарда ду инчо гану ме москва ян тадре ну бен арашнорка ничего мне мне какой-то на Назарбаев Иран не бана, сон док харапали, хорошо, ничего, сказал банери дано, ничего, как говорили, как харсен, но меньше сет, ничего, как хосен гетвет. Мы президенты очень пачи, а сон дали сосны, а сон айтера хайдара рудюна, вуч мне в нас четырец, а истан, вуч в нас четырец. Ну, я думаю, мне ерку ерек хайдара рудюна, а потом, наверное, президенты чпатасын, тулен, սկսեց այդ պատերազմը։ Այսօր պարոն դրանից ելնելու կարող ենք ասել, որ մենք չենք կարող մարտահրավերների դիմակայել եւ դիվանագիտական ճակատում հանդես գալ։ Բոլորը ինչ են կարող։ Հիմա դրա համար ես ուզում եմ ասել, որ հենց դա է թեզը, որ մեզ մոտ պետք է դա ուժեր ացնել, նո այսինքն հիմա դա դա հիմա նոր պետք է բան։ Իսկ ինչպես, ինչ պետք է անել դա։ Ինչ պետք է անել, ասեմ, ինչ պետք է անել։ Ուրեմն երկրորդ ամերիկացիները ասում են deliberations on statesmen մի պետք է մի բառը ասենք states deliberations of statesmen and philosophers philosophers and ինչո՞ւ philosophers on հաշվի դեր սա նախ է պլատոնի թեզը հիմա այ հիմա ոչ մի կերպ մեծ որերի համար ասում պլատոնի չկա դա ինքս մարդիկ են ոչ մի գալ պաշին ոչ թե philosophers ոչ ոչ քաղաքական գիտությունից քաղաքացին են ոմանք հայտնի չի իրանք դեր բան ինչու համը ֆիլոսոփաները ասել թե քեր խառնեն եւ ինչու օգնություն տան մեր դիվանը գետներ անտանոս կարքան որ գործի որը միայն միայն ֆիլոսոփայական կարող է անգերգել անգերգել մտքով ինչու մի իր ամբողջությամբ ամբողջությամբ միայն որտեղ մնացածները վերջում են մի կողմ եւ ախեն պարպացը ուզա միա կողմանի մոտեցում եւ այսպես մենք պետք ասենք եթե մենք չունենք համապետական մոտեցում մենք այսինքն համապետական հարցը չեն կարող լուծել մենք լուծում ենք մեր հարցը մնացածները մեր փոքրիկ հարցերը Ինչո՞ւ չի կարա դառնալ իրանը։
I deliberations in its ancient magic card part of nation. I mean implication. Or Dada Oriente, Zgush Oriente, Hazar aşağıdan mı?
որի սպեկտակլ երկրպարի եւ այլն։ Շատ խնդիրներ ունեն։ Դեռ Ադրբեջանը թեպետ ռեսուրսներ ունի, բայց ինքը ներքնուս բավականին թույլ է։ Ամենամեծ ցուցը դա ազգային փոխհամասնությունն է, որոնք չեն ուզում ադրբեջանցին ապում են իրենց ապտելով։ Միջինասյան ապտելով ապտում ադրբեջանցիներին, չի ուզում իրենց չկուտանան։ Իրենց մարդը դեռ չի դնում։ Ֆանտաստիկ բան է, պետք է իմանան։ Դրա համար մեզ մոտ մենք գուցե եւ պաշտպանողական առումով բավականին բարձր ենք։ Մեր ինտելեկտը մի քիչ բարձր է, մեր IQ-ն ադրբեջանից ու ռուսաստանից բարձր է։ Բայց դա ծեր բլոկի նշանակում, որ մենք հասել ենք երմապարտակի, որը մեզ կարող է բավարարել։ Բիզնես բանը շեշտում։ Ոչ մի բան չասում, հասարակ ժողովրդի մասին, կա գյուղացի ուղիոն, կա բանվոր դասակար, կաման դասակաշկա բանվոր է, ինքը լիբերալ։ Դե իմ այդ լիբերալը պետք է իմանա, իսկ նա չգիտի, որ դիչ գիտա, այսօր փիլիսոփան պետք է իրազը։ Որ լիբերալները իսկական, Ադամ Սմիթից երկու լիբերալներ են, ֆանատիկներ են, մեծ արդյունաբերության ֆանատիկներ, որ անպայման մեծ արտադրել են։ Մարքսին չէ, ես շուրթ եմ այդ արժանապատվությունը գա առաջի դե արժանապատվությունը հետ դա դրամատ արժանապատվությունը բուժայինը։ Բանը դասակար կը մենք չէ դա առաջ։ Դե ու մի խոսքով այսա պետք է անպայման դասել ու դրա ամբողջությամ փոսես պետք հասել ու սուրան բիզնեսի շահիդը դա ամբողջ հասարակության շահիդը։ Ոչ դուս սա բանը ընդհանրապես դրա մասին չէ խոսել։ Դրա այստեղ մեր մեր ես նոր քաղաքական բուրսիչները պետք է այնուման բոլեն իմանանում են։ Իմանան, որ եթե դու ասում ես ազատ առևտուր, ենթադրենք, առևտուրը, արդարսանում, առևտուրը իր մեջ ունի, պարունակում է, ծանր մեծ արդյունաբերություն։ Ես ու ենք հենց պես արդյունան։ Այսինքն, բանը, արդյունսա արդյուր չի, մի խոսքում է, չեմ ուզում, շարունակ։ Այստեղ մենակ մի հարց կա լավատն, որ մեր թեման դիվանապատությունը։ Ուրեմն մենք փոքրիկ պետություն ենք, բայց մենք պետք է կարողանանք վարվել մեծ պետությունների հետ, իբրև հավասարը հավասարի հետ։ Շատ։ Ավարտ։ Ես շատ շնորհակալ եմ, եթե նրանք